Շնորհակալություն, քանի որ թեմա հետ կապված բավականին խոսվեց, գործընկերս ով նաև ներկայացնում էր թեման բավականին խորը անդրադարձավ, անկեղծ ասած մի փոքր ուղղակի կշեղվեմ թեմայից, որը իհարկե բնականաբար թելերով ամբողջությամբ կապված առնելու էր ընդհանուր այսօրվա քննարկմանը. Այս բանավեճի ընթացքում բազմաթիվ թեզեր են հնչել, որոնք վերջին 1-1.5-2 տարվա ընթացքում բազմիցս անդրադարձել ենք, եւ անկեղծ ասած առանձնապես չեմ էլ ցանկանում դրանց մանրամասն կամ դետալային անդրադառնալ. Մեր ժողովրդի հիշողությունը կարճ է, ամենատարբեր փուլերում տեսել է ով է արել, ինչ է արել, ում քաղաքականությունը, արածն ու չարածը, քայլերը, ինչ աղետալի հետևանքներ են հնչեցրել, եւ կարծում եմ առանձնապես այս թեմային եւս մեկ անգամ անդրադառնալու կարիք չկա։ Կա մեկ կարևոր հարց, որը բնականաբար սրա հետ ամիջապես կախված է, եւ ուզում եմ այս ամբիոնից դրա մասին եւս մեկ անգամ հնչեցնել։ Ադրբեջանը վերջին 1 ամսվա ընթացքում բավականին ակտիվ տեղեկատվական, քարոշչական, դիվանագիտական եւ ռազմական նախապատրաստություն է իրականացնում, որը շատ նման է մարտական գործողությունների վերսկսման։ Ադրբեջանը վերջին 1 ամսվա ընթացքում քիրախավորում է ինչպես Արցախի եւ Հայաստանի առաջնագծում տեղակայված մարտական դիրքերը, ռազմական օբյեկտները, այլ նաև քաղաքացիական ենթակառուցվածքները եւ խաղաղ բնակիչներին։ Ակնհայտորեն մարտական գործողությունների վերսկսման հավանականությունը կտրուկ աճել է։ Այս իրավիճակում շատ կարևոր է հասկանալ, ինչ է իրականում անում պետությունը, ինչ է իրականում անում իշխանությունը, զսպելու, կանխելու կամ աստված մի արսե հնարավոր գործողությունների վերսկսման պարագայում ադրբեջանի մրթին հասնելու համար։ Անկեղծ ասած որևէ ցանկություն չունեմ գալու այս ամբիոնի մոտ կամ վերևից հարցադրումներ, հայտարարություններ հնչեցնել այն թեմայով, թե ինչի իմանալով, որ կար բավականին մեծ հավանականություն պատերազմական գործողությունների կամ լոկալ գործողությունների վերսկսման, այս իրավիճակում այսպես չեն գործել, ինչի հետախուզության հավաստի տվյալները որպես օբյեկտիվ հիմք չի ընդունվել եւ պետական համակարգը գործի չի դրվել եւ այլն։ 44-օրյա պատերազմից հետո Արցախի եւ Հայաստանի նկատմամբ տեղի ունեցել 5 ագրեսիա։ Թե ինչքան տարածքային հսկայական կորուստներ են ունեցել, դրա մասին խոսել է նաեւ իշխանությունը։ Թե ինչքան անդառնալի մարդկային կորուստներ են ունեցել Հայաստանում եւ Արցախում, դրա մասին բոլորս գիտենք։ Մեր գերիների, ռազմագերիների, անհետ կորածների ճակատագրի մասին ու մասին, որ տեղեկություն չգիտենք, դա հարությանը հայտնի է։ Եվ այս իրավիճակում ես այսօր միգուցե ռետորական եմ հնչում ասելիքս, այս մասում էլ խորհրդանի ձախ հատվածում էլ կան մարդիկ, համոզված եմ, որոնք գիտակցում են իրավիճակի դժգությունը եւ ունեն բոլոր հնարավորությունները կապվելու, լրացուցիչ ճշտումներ անելու, իրավիճակի ռազմաքաղական իրադրության ողջ ծավալը ի լրջության մեջ հասկանալու եւ գործելու համար։ Աստված մի արարցե, մենք այս ամբիոնում եւս մեկ անգամ գանք խոսենք այն մասին, թե ինչի չկանխվեց այս հետագա պատերազմը։ Աստված չանի, իհարկե խոսքերս իրականություն դառան, բայց այն իրավիճակը, որ այսօր ձևավորվել է Արցախի եւ Հայաստանի շուրջ, ցավոք դրական կամ լավատեսական մտքեր արտահայտելու հնարավորություն չի ստեղծում։ Կարևոր եմ համարում սա եւս մեկ անգամ այս ամբիոնից ձեր ներկայությամբ հնչեցնելու եւ հույս ունենալու, որ մենք հաջորդ նիստերում չենք անդրադառնա Հայաստանի եւ Արցախի տարածքային նոր կորուստներին եւ մարդկային նոր կորուստներին։ Շնորհակալություն։ Հայաստան խմբակցությունից ելույթ կունենա Արմեն Ռուստամյանը։